Lilith Museanin. Բարի երեկո, իմ սիրելի հայրենակիցներ, իմ զինակիցներ, իմ ժողովուրդ. Այո, այսօր պատերազմ ենք մղում. Այդ պատերազմին մասնակցում են բոլորը. Պետությունը, ազգաբնակչությունը, հայը. Մեզ համար տեսանելի այս պատերազմը ունի առնվազն երկու ճակատ. Մեր երկրի սահմանների պաշտպանության, ինքնության պահպանման և գոյատևման ճակատը ու կորոնավիրուսային հիվանդության դեմ մղվող պայքարը։ Վերջինիս գործընթացներում մենք ունենք նահանջ, քանի որ մեր հասարակության մի հատված դադարեցրել է պատշաճ կերպով պայքար մղել հիվանդության դեմ, դրանով իսկ ապարդյուն դարձնելով պայքարողների ջանքերը։ Նվաճումների և վիրուսին նահանջել ստիպելու հարցում հարկ է, որ բոլորս համաձայնեցված և փոխօգնության մթնոլորտում գործենք։ Չեմ կասկածում, թե կգտնվի գետ մեկը, ով չի համաձայնի այն փաստի հետ, թե մեր ունեցած ողջ ներուժը ու ծախսերը այսօր պետք է ուղղվեն դեպի ռազմի ճակատ։ Անկասկած է, կորոնավիրուսը հանգեցնում է ոչ միայն պետության ծախսերի ավելացման, այլ նաև պաշարում է առողջապահական ֆոնդը։ Զբաղեցնում է բուժաշխատողներին ոչ թե զենքից խոցվածներով, այլ վիրուսից խոցվածներով։ Վարակվածները դուրս են մղվում հայրենիքի համար մղվող պայքարից, ինչպես իրենց բուժման ողջ ընթացքում, այնպես էլ դրանից հետո ապակինման համար անհրաժեշտ դեռևս երկար ժամանակահատվածում։ Դուրս են մնում նաև վարակիչ և վարակված լինելու մեջ կասկածվողները։ Իվերջո վարակը մենք կարող ենք փոխանցել մեր սահմաններում մարտնչողներին։ Պետք է, որ առողջ լինեն մեր հայրենիքի պաշտպանները, մեր բուժաշխատողները, մենք, քանզի այսօրվա մեր պայքարը ուղղված է ոչ թե վերջին 30 տարիների, այլ 500 տարիների ընթացքում մեր ազգի և երկրի առջև ծառացած խնդիրների լուծմանը։ Պատահական չէ, որ թշնամին մեզ վրա հարձակվելու համար ընտրել է համաճարակային ժամանակաշրջանը։ Նա իրեն դաշնակից է ընտրել կորոնավարակը։ Հաղթելով նրա դաշնակցին, մենք թուլացնենք հենց իրեն և կմոտեցնենք մեր հաղթանակը։ Համաճարակին հաղթելու գործում առաջին հերթին մենք ինքներս պետք է լինենք կարգապահ և ապա խստապահանջ մյուսների նկատմամբ։ Ուստի մենք պետք է հետևենք կորոնավիրուսային վարակի ժամանակաշրջանի համար գրված կյանքի կանոններին, հանուն մեր քաջարի զինվորների, հանուն մեր հաղթանակի, հանուն մեր ազգի հարատևման, առողջ եղեք։